Ազատի զինվորական կացարանի ողբերգական հրդեհից 1 տարի անց զոհերի հարազատները նոր հարցեր ունեն։ Ծնողների սկզբնական կասկածներն ու վարկածները վարույթն իրականացնող մարմինը չի հերքել։ Իրավապահ համակարգը տուժողների ներկայացուցչի գնահատականով գործը քննելիս առաջնորդվել է ըստ իշխանության պատկերացումների։ Ես պնդում եմ, որ դատախազության եւ ամենաբարձր մակարդակով գլխավոր դատախազից սկսած վերջացած իրենց ամենավերջին դատախազը չի իրականացվել հետևողականություն եւ սեփական լիազորությունների շրջանակներում անհրաժեշտ կարողությունների գործադրում, որպեսզի սույն գործի բոլոր հանգամանքները ուսումնասիրվեն ու բացահայտվեն։ Մահացած զինվորների ծնողները 1 տարվա ընթացքում ցուցմունք են տվել եւ խոսել առերեվույթ հանցագործությունների մասին։ Զորամասը ըստ ուժողների իրավահաջորդների վերածված է եղել դիզվառելիքի շուկայի։ Մահացած Հայկ Կիրակոսյանի հոր խոսքով, սակայն, վարույթն իրականացնող մարմինը չի ուսումնասիրել իրենց հայտարարությունները։ Առաջինից կոլվանից գործն առաջ տանելով ըստ նախնական կառավարության նիստում հնչած վարկածի 5 լիտրանոց տարայով փորձ է արվել բացել, լցնել վարարանի մեջ։ Պարոն Փաշինյանի վարկածից բացի այլ վարկած չի քննարկվում։ Ծնողները չեն բացառում, որ իրավապահները փորձում են կոչել դիվերսիայի հավանականությունը, որը կանխել չեն կարողացել։ Ուժող Լևոն Խարատյանի ցուցմունքի ժամանակ փաստաբանը հարցրել է հերթապահությունից առաջ հրամանատարությունը պատշաճ բացատրել է, թե ինչ պետք է անել հակառակորդի հարձակման դեպքում։ Պատասխանը եղել է բացասական։ Ինչ ես տուն զենք տալի կայնացնում, եթե դու ինստրուկտաժ չես անում։ Հրդեհային անվտանգության հետ կապված որևէ ինստրուկտաժներ արվել են ձեզ հրդեհի դեպքում, ինչ պետք է անեք։ Ոչ, այսինքն դուք ընդեղ ինչ եք արել։ Հայսպա ինչ ես արել։ Մենակ ուշկումիդ կտալան թալան նանդե, գնաս փորձես ինչ-որ մի բան փախցնես բերես այդ օրը։ Ես ինչ-որ խոսում, փաստերով եմ խոսում, ձայնագրություններ էլ ունեք, վախտը կգա, կլսեք, կտենաք։ Գաբրիել Կիրակոսյանին անհանգստացնում է ուժող Խարատյանի վարկագիծը, որ հանկարծ սկսում է ոչինչ չհիշել կամ էլ եղելությունն ամեն անգամ տարբեր կերպ է ներկայացնում, իսկ մեկը մյուսին հաջորդող շղթայական զուգադիպությունները մահացած զինվորի հոր խոսքով պատահական լինել չեն կարող։ Ռազմականի գալը ընդեղ չգիտեմ, որոշ բաների համար տղեկին ինչ-որ անալիզի են ուզեցե տանեն որոշ մի քանիսին։ Տղեկի հեռախոսները հավաքել է։ Սպայի հետ այդ ծեց կրտուկը միների տեղափոխել է, որ տղեկից 2-3 միների տանն են մնում, հնարավոր է ընդեղ այդ նեղ վատ պայմաններ ելնելով երկուսն էլ գնային նասմոտ, իրանց այդ ձեռք չէր տալի, պետք էր, որ բոլորը նույն տան մեջ են, որ իրանց ինչքան հնարավոր է մաքսիմալ շատ երեխու վարի տան, ու դրան հաջորդում է հրդեհը։ Ուժողների իրավահաջորդների ասելով քրեական այս գործով իրավասու մարմինները չեն հերքել նաև կապիտան Եղիշե Հակոբյանի հնարավոր կապը ադրբեջանական հատուկ ծառայությունների հետ։ Ձևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։